Մենք ուղիղ եթերում ենք, բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Մի փոքր սպասենք մեզ միանան։ Նախ այսօր երիտասարդության միջազգային օրն է եւ շնորհավորում եմ մեր երիտասարդներին։ Ինքս նաեւ կարծում ես եմ երիտասարդ, թերևս հույս ունեմ եւ բոլոր երիտասարդներին շնորհավորում եմ եւ ցանկանում եմ, որ իրենց այդ երիտասարդ տարիքը օգտագործեն, ավելի շատ կրթություն, ավելի լավ մասնագիտություններ ստանալու, ավելի շատ առողջ ապրելակերպի վրա կենտրոնանալու եւ վերջում այդ ամեն ինչը մեր պետության զարգացման գործում ներդնելու համար։ Ձեզ ամենալավ բաները, լավ օր։ Այսօր եթերը, այս ուղիղ ես ուզում եմ օգտագործել, այսպես ասած, բարի մտածում։ Մի քանի օր մտածում եմ, ուրեմն, նախկին քաղաքանտարկյալների մասին, զուտ են արումով, որովհետև տեսեք կառավարությունը մարտի 1-ի զոհերին աջակցության հատուկ որոշում ընդունեց, ազգային ժողովի մեր կողմից ընդունած օրենքից հետո, եւ այստեղ նաեւ հարց կա, որ մարտի 1-ի ժամանակ մոտավորապես 90 մարդ դատապարտվել է, հարյուրավոր մարդիկ ձերբակալվել, կալանավորվել են եւ քրեական հետապնդման են ենթարկվել։ Եվ խնդիր կա, հարց կա, որ լավ, բայց մարդկանց գործերը ինչ պետք է լինի։ Վերջինաշով այդ մարդիկ հիմա համարվում են դատված մարդիկ, այսինքն այդ մարդիկ քրեական գործով կոնկրետ կամ ազատազրկվել են, կամ պայմանական են կիրառվել, հա, կամ պայմանական պատիժը չի կիրառվել։ Ես հիշում եմ, որ 2008 թվականին ես փաստաբան էի, իրավապաշտպանությունով էի զբաղված, իրավապաշտպան գործունեությամբ, եւ օրինակ Վանաձորում մենք պաշտպանում էինք, փաստաբաներով մեր մեջ բաշխել էինք, օրինակ Լորու մարզում, Հյուսիսում։ Բազմաթիվ գործերով մենք ներգրավել ենք որպես փաստաբան, օրինակ մեկի տունը խուզարկում էին, արագ վազում էինք այդտեղ, ներկա էինք գտնվում։ Մեր բոլորը մարտի 1-ի գործի հետ կապված էր։ Եվ օրինակ իմ շատ սիրելի դասախոսներից մեկը մարտի 1-ի գործերից գործով, հա, այդ պրոցեսով, այսինքն ընտրական գործընթացները խոչընդոտելու ինչ որ հոդվածով դատապարտվեց եւ դուգանքի դատապարտվեց։ Հիմա այս մարտիկ դատված են, դատվածության դատավճիռներ ունեն։ Եվ ինչպես պետքա մենք վերանայենք իրենց գործերը։ Զոհերի հարազատներին արդեն փոխհատուցում կամ աջակցության որոշակի գումարները նշված է, թե ինչպես պետք է աջակցություն ստանան, բայց նաև մենք ունենք մինչև մարտի 1-ը եղած գործերի զոհեր, ովքեր նույնպես քաղաքական հետապնդման են ենթարկվել։ Այսինքն ինչ պետք է անել։ Հիմա նստած մտածում եմ, քննարկում եմ մեր իրավաբանների հետ, եւ տաբերակներից մեկը այն էր, որ օրինակ ժամանակին ելք Լաշիկի ծրագրում իմ առաջարկությամբ նշեցինք մենք, գրեցինք, որ մենք գանք կստեղծենք ճշմարտության հանձնաժողով, այսինքն այս հանձնաժողովը ճշմարտությունը վերկանի, բացահայտի տարիների ընթացքում եղած քաղաքական հանցագործությունների եւ բռնությունների եւ քաղաքական հետապնդումների, եւ այդ մարդիկ ըստ էության կարդարացվեն, կհայտարարվեն, որ արդար են, բայց հանձնաժողովը չի կարող մարդ արդարացնել։ Հետո սկսեցինք մտածել, բայց ինչ կարող ենք անել։ Եվ հիմա տեսեք արդարացյան նախարարությունը նախագիծ է հրապարակել, որով առաջարկում է, օրինակ, ՍԴ դատավորներին մենք հարկատուներս փող տանք, որ նրանք հրաժարական տան, այսինքն մամուլի միջոցներից մեկը պատրաստել էր ռեպորտաժ, որով ասում էր, որ 995 միլիոն դրամ, մոտավորապես 1 միլիարդ դրամ կնստի մեզ վրա, եթե ՍԴ դատավորները, 7-ը թե 8-ը դատավորները հրաժարական տան ըստ օրենքի։ Այսինքն 1 միլիարդ դրամ իշխանությունները կարծում են, որ արժե տալ, որ այդ 7 դատավորը 8 դատավորը հրաժարական տան։ Բայց այստեղ ուրիշ հանգամանք կա, որ կարծում եմ, օրինակ, մեր համայնությունը թույլ է տալիս ստեղծել մասնագիտացված դատարան։ Տեսեք, ոչապետը հայտարարել է, որ հակակոռուպցիոն դատարան ենք ստեղծելու, որի նախագիծ դեռևս չկա։ Եվ ես կարծում եմ, որ միգուցե մենք ստեղծեինք մարտի 1-ի գործերով մասնագիտացված դատարան եւ այդ քաղաքական հետապնդումների գործերով մարտի թիմեին ես մի թերենովից վերհանեին, արխիվներից բարձրացնեին եւ արդարացման դատավճիռներ ստանային այդ մարդիկ, դրան գումարած նաեւ համապատասխան փոխհատուցում ստանալու իրավունք։ Հետո սկսեցինք մտածել, ինչպես արդեն եթերից առաջ ասացի, որ բարձր մտածում եմ։
Սկսեցինք մտածել, որ մինչև մարտի 1-ն էլ են եղել քաղաքական հետապնդումներ։ Այդ դեպքում կարող է անվանումը չդնենք մարտի 1-ի քաղաքական հետապնդումների գործերով մասնագիտացված դատարան, այլ լինի ընդհանրապես քաղաքական հետապնդումների գործերով մասնագիտացված դատարան։ Եվ կոնկրետ մի մարմին լինի, հիմա տեսեք, մի տարբերակը դա է, մյուս տարբերակը այն է, որ բոլոր այդ գործերով դատապարտվածները դիմեն տարբեր դատականացիաներ։ Վճռաբեր դատարան դիմեն, ասեմ, նոր Երևան եկած հանգամանք, այն գործը վերանայեք եւ դատական ամբողջ մեր համակարգը կխառնվի իրար։ Դրա համար եմ ես կարծում, որ պետք է մեզ երևի առանձին մասնագիտացված մարմին, այսինքն դատարան ունենալ, որը նշված գործերով կզբաղվի։ Որովհետեւ եթե մենք թողնենք այս հատվածը, մենք չենք կարողանալու անցյալի էջը փակենք։ Իսկ մեզ օդի պես պետք է անցյալի էջը փակել, այսինքն մեղավորներին պատասխանատվության ենթարկել, տուժածներին, զոհերին իրավախախտման, զոհ միայն զոհվածի մասին չի խոսքը, իրավախախտման զոհերին, մարդ, որը մի տարի ազատազրկման մեջ է եղել, մարդ, որը ծեցի է ենթարկվել այդ ընթացքում, չի դեմ ինչ-որ ոստիկանության բաժանմունքում, հա, այս զոհերի իրավունքները վերականգնել ու շարժվել առաջ, գնալ առաջ։ Եվ վերջին հաշվով այդ անցյալը, այս քչփորելու, այս անդադար process-ները ոչ թե նրա համար, որ մենք երկիրը տեղափոխենք անցյալ, ոնց որ հիմա է տեղի ունենում, երկիրը տեղափոխված է անցյալի, նոր Հայաստանը անցյալում է, այլ նրա համար, որ անցյալը փակենք խնդիրները լուծելով ու շարժենք առաջ։ Բայց անցյալը չի փակվում հիմա, եւ այդ անցյալը փակելու համար ես այս ուղիղ եթերը անում եմ, նաև բարձր մտածում եմ, հուսով եմ իրավաբան մասնագետներ կնայեն, ուսումնասիրեն, խորանան, եւ այդ լուծումը պետք է գտնել։ Իմ գտնել մի մարմին, իմ կարծիքով դա կարող լինել մասնագիտացված դատարան, որը կզբաղվի անցյալում եղած այդ քաղաքական հետապնդումների գործերով, հերթով, case by case, հատ-հատ կնայի գործը եւ դատավճիռներ կարծակի, այդ մարդիկ կգնան իրանց կյանքը շարունակելու եւ թեթևանան, կհասկանան, որ բանը փոխվել, իրանց վրա ազդեց այդ փոփոխությունը, եւ նրանք չեն համարվում նախկինում հանցագործություն կատարած անձ, որի համար դատապարտվել են։ Անկանոնանից ստուգանք են վճարել, ինչ-որ մի քանի օր են անցկացրել ձերբակալված անձանց պայելու վայրում կամ կալնարված անձանց պայելու վայրում, կամ դատապարտվել են ազատազրկման եւ գրակատարական հիմնարկում կրել են իրենց պատիժը, այսպես կոչված։ Այս էի ուզում ասել, եւ կարծում եմ այս քննարկումը պետք է շարունակել, դարձնել օրակարգային հարց, որովհետև ըստեյության սա օրակարգային հարց, որովհետև քանի օր է տեսնում, որ տարբեր ելույթներում իրավապաշտպաններ, նախկին քաղաքանտարկյալներ խոսում են այն մասին, որ պետք է իրենց գործերը վերանայվեն, պետք է նախկին քաղաքանտարկյալները արդարացվեն, բայց ո՞նց, գնալ բոլորը դիմել խառը դատարաններ, թե ինչ անել։ Եվ այդ 95 միլիոն դրամը, որ հիմա քննարկում է, որ տանկով սահմանական դատարանի 7 դատավոր չաշխատի, բայց աշխատավար ստանա, միգուցե քննարկենք նման քայլ անելու համար, եթե այդ փողը կա, ու այտենց մտածում ենք, որ ավելի լավ է այդտեղ ծախսենք։ Այսինքն մարդկանց կյանքը փոխելու միտված է պետք քայլեր անել, ոչ թե քայլեր, որը չի ազդելու մարդկանց կյանքերի վրա։ Կարծում եմ այսքանը, շնորհակալ եմ, եւ ես բանավեճը բաց եմ թողնում, պատրաստ եմ ցանկացած քննարկման, հասկանալու համար, թե ինչպես ենք առաջարկվում, ինչպես ենք նախկինում անօրինական, անարդարացիորեն դատապարտված մարդկանց իրավունքները վերականգնում։ Շնորհակալություն, ամառը շարունակվում է, թեժ ամառը, եւ բոլորիս լավ օր, մենք էլ շարունակում ենք աշխատել։ Հուսով Հայաստան խմբակցությունը բուրըն աշխատանքային process-ների մեջ։ Լավ մնացեք, ձեզ լավ օր։